Անցած կիրակին խաղաղ էր և հանգիստ։ Չկային կեղծ հավատացյալների թափառախմբերը, չկային կեղծ պատարագները, չկային ատամնատեխնիկ կեղծ դպիրները, չկային, քանի որ չկար Նիկոլ Փաշինյանը, նա երկրում չէր։ Անցած կիրակին ևս մեկ անգամ եկավ ապացուցելու, որ խառնակչությունները Նիկոլ Փաշինյանն է կազմակերպում, որ նա է պառակտում հանրությանը, որ նա է պղտորում օդը և լարվածություն առաջացնում։ Չկա Նիկոլ, կա հանդարտություն, չկա Նիկոլ, կա խաղաղություն։ Եթե չլիներ Նիկոլը, չէին լինի պատերազմը, պարտությունը, զոհերը, ավերածությունները, անվերջ զիջումները ու խայտառակությունների շարքը և նվաստացումները։ Հետևությունը մեկն է։ Եթե չլինի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, ապա Հայաստանը կունենա խաղաղություն, հանդարտություն, հանգստություն և զարգացում։ Եվ վերջապես, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չպետք է լինի, որպեսզի լինի Հայաստանը։